Արդեն նախկին քաղաքապետ Հայկ Մարությանյանի պաշտոնանկության վերաբերյալ ինչ կասեք, ինչ կարծիք եք? Շատ դժվարանում եմ կարծիք հայտնել։ Չգիտեմ, ո՞ր բան չի տեսել, դե եթե այդպես են որոշել, գուցե ճիշտը դա է։ Ես այդ հարցում ոչ, ես ուզում եմ այսպես, ով ուզում է լինել քաղաքապետ, միայն թող Երևանը ծաղկի, Երևանում ամեն ինչ լավ լինի։ Ես ինքս օրինակ բնիկ Երևանցի եմ, քի կենտրոնի բնակիչ եւ շատ-շատ եմ ուզում, որ Երևանը լինի մաքուր, ոչ մի անօրեն կառույցներ չլինի, ամեն ինչ լավ լինի, ով ուզում է թող լինի։ Իսկ Մարությանը չարթարացրեց այդպես էլ իրեն։ Գիտեք ինչ, չեմ կարող ասել, ինչ որ բաներ արվում էր, դե գիտեք ինչ, քանքան դեռ միանգամից չի լինի այդպես անել, ես այդպես եմ կարծում։ Հիմա եթե մյուսը հա նոր է, ինչ որ տեղակալն է, այն ինչ որ կիսատ էր սկսել էր կշարունակի, ուրեմն թող շարունակի, փառք ու պատիվ իրեն, ով որ կգա, թող միայն լավ լինի Երևանի համար։ Չգիտեմ, ազի ջան։ Գոհ էիք նրանից։ Հա։ Հա, եթե չի ասի, որ ամենափայլուն քաղաքապետը նա եղել, բայց այս ձևով համելուն էլ պատրականապես ո՞ն է։ Ու անհասկանալի է, թե այս նորը, որ ուն որ նշանակեցին, գոնե ինքն է որևէ քաղաքական ուժ չի ենթադրում, չի պատկանում, իսկն այդ հիմքով, որ հանեցին, այդ հիմքը լրիվ անհասկանալի հիմք էր։ Մարությանը որևէ լավ բան այս տարիների ընթացքում արել էր քաղաքի համար, թե սայլը այդպես էլ տեղից չէր շարժվում։ Իմ կարծիքով ինքը են սկսած էլեկտրիկ, 100 դրամ, բան, շատ պոպուլիստական բաներ արան ոչ տեղի, որտեղ այդ ընդամենը պոպուլիստական քայլեր են, որ քաղաքին չեմ կարծում, որ օգուտ պիտի բերեր, դրա համար մինչև այսօր նոր-նոր սկսվելա տրանսպորտային պարկը թարմացվելը, բայց կարծում եմ, որ ինքը բավականին ազնիվ մղումներով էր անում այդ ամեն ինչը, որ ամենայնիվ պոպուլիստ էր, բայց ազնիվ մղումներով էր, ոչ թե հետին մտքերով էր անում պաշտոն փող եւ այլն, ազնիվ, հա, դե հեղափոխությունների ժամանակ էլ մարդիկ շատ են մեռնում, կարծում եմ, որ այդ ազնիվ պոպուլիստով ձեր կարծիքով, այ չորս բոլորը որ նայում եք, այդ չի, այդ չի, մարդը գալիս է իշխանության մի բան ասելով, հետո ուրիշ բաներ անում, օրինակ ազգային ժողովիտ նախագահը ազգային ժողովի նախով ընկերներին ուրի հայկին էր ասում փորը տվեց, հերթով ինքը ընկերների որով քայլերով գնում է ինձ թվում, ու նմանատիպ շատ էլի մարդիկ կան, ձեր կարծիքով ասել, որ սխալ որոշում էր դա, ինչու՞։ Ես այդպես եմ կարծում, շատ մաքուր աշխատ։ Լավ քաղաքապետ էր, լավ աշխատանքներ կատարում էր։ Ամեն ինչն էլ լավ էր կատարում։ Լավ աշխատ։ Այդ տրանսպորտը համարյա բարելավում էր, մնացած քաղաքի մաքրության համար ամեն ինչ կարգավորվել էր այս դժվար պայմաններում, այդքան է երևի։ Ես չեմ ճանաչում արդեն։ Հասկանալի է, որ չեք ճանաչել, որպես քաղաքապետ, ինչ-որ դրական փոփոխություններ եղան, թե այդպես էլ սայլը տեղից չշարժվեց։ Երևի սայլը տեղից չի շարժվի, ոնց որ լավ։ Այսինքն ինչ բնակավարում, ինչ կարող եմ ասել։ Ինչ կարծիք ունեք, նա լավ քաղաքապետ էր, վատ քաղաքապետ էր, արժանի էր, որպիսի պաշտոնական են, թե ոչ։ Ճիշտ ասած, ես այնտեղ շատ լավ իրեն չեմ ճանաչում, բայց ես երևույթը նորմալ ազնվորություն էր, որպես լավ քաղաքապետ էր, նա անձը եթե մի կողմ դնենք, Երևանի համար ինչ որ լավ բան արել էր, թե այնուամենայնիվ սայլը տեղից չի շարժվել այս տարիների ընթացքում այդպես էլ։ Հայցից ասա, չեմ կարող վատ ասել, եթե որպես քաղաքապետ ինքը եղել, աշխատել, աշխատ ունեցել, երևի ինչ որ մի բան արել է քաղաքի համար, չի կարելի այդպես արտահայտել, ինքը որ ոչ մի բան չի կարող ասել անել, ըստ երևույթի նորմալ ամեն ինչը կարգին կարգավորել է։ Ուզում եք ասեք, որ վատն է։ Չէ, նորմալ է, ինչ կա որ։ Ես կամ տեղյակ մարդ չեմ, որ ինչ որ բան ասեմ։ Վերևներում ինչ կատարում է, մենք չգիտենք։ Անդեն այս խաղեր է ատում, որ մենք չենք։ Ո՞վ է այդ խաղերի հեղինակը։ Ես մի բան գիտեմ, որ մինչև հիմա իր վրա ոչ մի գործ չի հարուցվել կապված կաշառակերության բանի հետ։ Եթե տես բանը լներ, միանգամից կբարձրացնեն, չէ՞ այդ հարցը։ Ուրեմն երևի միջև մի ազնիվ աշխատել, բայց իրա գործը դա դերասանությունն է, էլի։
Իսկ այս տարիների ընթացքում երբ նա քաղաքապետ էր, ինչ որ լավ բան արեց Երևանի համար, թե սայլը դեր արել է, ինչքան կարացի արել է, չնայած ինքը մասնագետ չէ, ինքը կառուցման բանի հետ, տնտեսության հետ կապ չունի այդքան, բայց արվել է լիֆտերի կառուցման, վերանորոգման, մետո ավտոբուսների հետ եկավ, ես չեմ կարա լրիվ ինֆորմացիա չունեմ, էլ մենք չգիտենք վերևներում ինչ է կատարում, չգիտենք, ընդ ինչերը, ինչ, բողոքը, ռազմորդը չգիտենք։